Այո։ Բարև ձեզ, ես Էրիկն եմ, 17-ամյա ապագա դիվանագետ։ Բնականաբար, լինելով ապագա դիվանագետ, իմ հարցը լինելու է դիվանագիտական դաշտի վերաբերյալ և իմ 17 տարիների ընթացքում փորձել եմ մշտապես խորը ուսումնասիրել իմ երկրի պատմությունը, իմ հայոց պատմությունը և վստահ եմ, որ և գիտեմ, որ մենք ունեցել ենք այսօրվանից էլ ավելի վատ իրավիճակներ, մեր պատմիչներից Կիրակոս Գանձակեցին է ասում, որ մոնղոլական արշավանքներն այնքան հզոր էին, որ դրա թողած հետևանքներն անգամ 1000 տարի հետո են տեսանելի լինելու և չեն վերանալու։ Բնականաբար պատմիչի օրերում այսօրվա իշխանությունների կերպարանքով առնվազն հասարակ քաղաքացի չի եղել, այդ իսկ պատճառով նման փոքր թվերի մասին է խոսում, ընդամենը 1000 տարի։ Ես վստահ եմ, որ այս հաղթանակը հասնելու է իր հաղթական ավարտին, բայց նաև քաջ գիտակցում եմ, որ նրանց իրականացած փլուզումները բոլոր դաշտերում, սկսած կրթականից, առողջապահական, դիվանագիտական և ռազմական, լինելու են խիստ ծանր վերականգնվող։ Ինձ համար ուղղակի ամոթալի էր, որ երեկ ես տեսա, որ իմ պետության խորհրդանիշը համարվող Սուրբ դրոշը անտերության է մատնված հապկ անդամ երկրների շարքում։ Ինձ համար ամոթալի է, որ ցեղասպանությունը ապրած պետության ժողովրդի կողմից ընտրված իշխանությանը Լեմկինի ցեղասպանության ինստիտուտը կարող է դատապարտել Թուրքիայի ժխտողական քաղաքականությունն արդարացնելու և Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունն արդարացնելու մեջ, և դա պարբերաբար է տեղի ունենում։ Եվ իմ հարցը, այս երկար, կուզեք անվանեք ճորոմաբանություն, բայց այնուամենայնիվ իմ հարցը հետևյալն է. Մենք ինչպես ենք դիվանագիտական դաշտում գրած մեր խայտառակ ծանր կրախը, այսինքն սնանկացումը վերականգնելու։ Էրիկ ջան, ես հարցի նման հարց համալսարանում էլ տվեցի, չէ՞։ Հիմա որպես մեծ-մեծ չխոսեմ, քո ասած ճորոմաբանությունը չանեմ։ Եվ մանրամասնությունների մեջ էլ չմտնենք, որովհետև երկար թեմա է։ Իմ կյանքի փորձառությունը ցույց է տվել, հատկապես այլ միջավայրերում ապրելիս, կլինի դա Մեծ Բրիտանիայում, կլինի Կանադայում, որ կարևոր չի, թե դիմացինդ ինչ է ուզում, կարևորը, թե դու ինչ ես ուզում։ Այո, դիմացինդ ուզածը կարևորը, բայց քո ուզածի լույսի ներքո, դու ինչ ես ցանկանում ունենալ, քո օրակարգը ինչպիսին է, ամբողջ աշխարհը դրա շուրջ է կառուցում, անկախ նրանից, թե դու փոքր ես կամ մեծ ես, ինքդ քեզ համարում ես ոչ մեծ պետությունների շարք, շատ բնականորեն և շատ ռեալ, ռացիոնալ դատված, կարևորը, թե քո օրակարգ ինչը, ինչ ես ուզում, երբ դու դա հստակ երբով դրեցիր, ամեն ինչ դրա շուրջը դառնալ։ Այո, կզիջես ինչ-որ բաներ, բայց կհասնես ի վերջո ուզածդ օրակարգի իրականացմանը։ Չկա աշխարհում մի բան, որ հնարավոր չլինի անել, վստահեցնում է, որ չկա։ Հետևաբար մեր դիվանագիտության ամենակարևոր, ես այս մասին խոսել եմ հրապարակից, ամենակարևոր հատկությունը, բնավորությունը պետք է լինի ոչ թե ծառայամտությունը, ոչ թե սրան նրան խնդրելը, ոչ թե այս կամ այն ուժի առջև մտածելը, որ մենք գնանք ինչ-որ ձևով, ինչ-որ բան մուրալու, այլ այդ բոլորի դիմաց դու ինչ ես դնում որպես քո սեփական օրակարգ։ Սա ընդհանուր գծերով եմ ասում։ Եվ մեր գործողության առանցքը պետք է լինի հայկական օրակարգը, առանց անտեսելու աշխարհի այս կամ այն շարժումը։ Սա շատ կարևոր է, մենք չունենք այդ օրակարգը։ Չկա, դրա համար էլ Լենինի ինստիտուտն էլ քննադատի, չգիտեմ ով էլ ինչ ասես կասեմ, արդեն ասում եմ։ Երկրորդ հարցի չտա։
Սիրով կտայ, բայց որ մնացած հարց տվողները ինձ հետ լինչի դատաստան չտեսնեն, ավելավա սահմանափակվեն։ Ես ինչ բառեր ես օգտագործում ես դու։ Ահագին կրծում եմ Կերիկին լսելիս, ապրես դու սրես, նույն ձևով շարունակի։ Խոսքը շատ ուժեղ կանքա արտահայտում։ Չեր կնչես, եղավ, ապրես։